нахуй, ну ничего себе. Кацумчик, иди, иди к нам. Кацумчик, кацумчик, архайм токси. А, карас, а. Снап. Снап. Просто проблема. Nein, geht nicht. Ha. Nein, das geht nicht essen. Du hast mich No topping it, it's not. Das ist ein Internet. Internet dreht sich so ganz viel. Gut, ich da mal. Nicht gut. Чихн. Снапо, иди сюда. Снап. Снапо, иди сюда, Снапо. Стас фума пахеля. Ինկեր դա թե աղբեր դա։ Ասի, ասը կրի դա։ Նավ ես հետադարձի կրուգնել դու։ Չէ, են արեք։ Видео записа гнум. Гнанк эн цари мот эн хотери меч ми кич тох. Մեր պաչեր։ Ես չէ, ինքը, ինքը։ Ուզում եմ պաչեր։ Պարտածն, սասի, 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 Snap. Hadi dönün içeri çıkın. İsteriz kısım ne? Snap, isteriz. Dur. Ne? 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 Ու առաջ ես բանանում էլի սրտում, այսենց սենց սխմ ես ու առաջ ես բխում, ինքը սեկրետ անում ես, սյո, ըհը, ոտենում ես, ու հիմա, դուք հիմա երեկ ընկերներ եք, հա, ապրեք, լավ ընկերներ եք, չէ, մալացի, Субтитры
ջուրաստ։ Ես միշտ սաղորս տեղ եք եմ։ Միշտ չէ, բայց շուշտ եմ գալիս։ Բա իրա պապային չի հանում եմ։ Հանում եմ, պապային է հանե սկզվից, հիմա իրան։ Առանձին հարմար է, էլի։ Բա այս իր նա հորքի կով։ Չէ, միջև 50 կիլանոց շան համար այսի։ Ինքը 30 կիլո է հազիվ։ Вот так, это у меня, да, скоро, парень, парень.